տարեկանից պապիկիս, տատիկիս հետ միշտ ոչխար ունեմ, լավ, բայց հիմա ինձ համար որ պահում եմ 12 տարի։ Եկալ են հասալ մեր կտրներից տակը մեկ ինչ անի։ 1500 ոչխար ալալ, մեկ տար ալալ 373 ատ։ Մեկ ես պային ամման տեղա վտանգա, ամմեն տեղել վտանգա։ Չում ես իրանց մոտով անցնում ես, ապերցպը խոսում են, իրակալ ավելի կոշտ պատասխանն են ստանում։ Հիմնականում ղեկավարներին են ևել պակասպաներ ասում, բայց վե անձիտ ասում են կոշտ պատասխան են ստանում։ Արդեն ջղայնանում ես, էլի ավելի վատն ես ասում։ Վախը մեջը քնում ես կանտում։ Երեքանն լավ սովորելիս են լավ։ Եկել են կացալ ես ոչխարից, արդեն իրաց սերտն ա մտա։ Իրաք ուրիշ ոչ բան չեն անում։ Ծնվալ են, էդ են տեսալ, թենցալ էդ սիրում են։ Հայաստանի զինված մարդը միշտ տա պետք է գալ։ Մեկ ծուղակի մեջ եք։ Մեր զինը, մեր զենքը միշտ պետի մեր ձերքիննի, մեր զինվորնա պետի մեր կողքիննի։ Ընդհակառակ ուրախանում ես։ Հալա հույս է, էլի դնում ես իրան։